Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Փաստինֆոյի թերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Հայ-ադրբեջանական հարաբերություններում կարծես է նորություններ չկան։ Մանացեն գործընթացն ըստ էության կանգնած է այս պահին, եւ խաղաղության պայմանագրի շուրջ եւս կարծես բանակցությունները դադարեցված են կամ համենայն դեպս այդպիսի տպավորություն է ստեղծվում։ Նաեւ տպավորություն է ստեղծվում, որ գերտերությունները իրենց անելիքը համարել են ավարտված եւ ըստ էության կորզել են համաձայնություններ իրենց աշխարհակահաղական շահերի սպասարկման նպատակով։ Միացյալ Նահանգների տարօրինակ ակտիվությունը վերջին շրջանում խոսում է մի բանի մասին։ Միացյալ Նահանգներին օդ ու ջրի պես պետք էր, այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը եւ Պետդեպարտամենտի ներկայացուցիչ Օբրայանը Հայաստան եւ Բաքու այցերի ժամանակ հստակ նշել էր, որ իրենց ըստ էության միայն տարածաշրջանային կայունություն է պետք։ Թե ինչ գործընթացներ կգնան դրանից հետո, Միացյալ Նահանգներին բնականաբար չի հետաքրքրում, որովհետեւ աշխարհակահաղական առումով իրենց համար կարևոր է, որ այս տարածաշրջանում նվազի Իրանի եւ Ռուսաստանի ազդեցությունը եւ բնականաբար մեծանա Թուրքիայի ազդեցությունը, որովհետեւ ամեն դեպքում Թուրքիան է եւ բովանդա կարևմուտք է մասնավորապես Միացյալ Նահանգների համար կարևորագույն գործընկերը տարածաշրջանում, ոչ թե Ադրբեջանը։ Ադրբեջանի հետ ամեն դեպքում հնարավոր է պայմանավորվել կամ Թուրքիայի միջոցով, կամ ուղիղ բանակցությունների միջոցով, կամ նրան որակելով որպես կամ դիտարկելով իբրև ՆԱՏՕ-ի դաշնակից պետություն, մի բան որ երբևէ չի եղել։ Ինչև է, կարևոր է Զանգեզուրի միջանցքը բացելը եւ կենտրոնական Ասիա դուրս գալը։ Սա ոչ միայն առևտրային կարևոր նշանակություն է ունենալու, այլև մի քանի անգամ ասել ենք արդեն, միանգամից 3 խնդիր է լուծելու Միացյալ Նահանգների համար՝ Չինաստանի, Ռուսաստանի եւ Իրանի ազդեցության թոլացում տարածաշրջանում։ Բայց վստահ ենք նաեւ, որ խաղաղության պայմանագիր ըստ էության չի ստորագրվելու, այդ մասին շատ ենք մենք նշել, որովհետեւ վերջնական պայմանագրի ստորագրումը ոչ ոքին ձեռնտու չէ, մասնավորապես բովանդա կարևոտքին, որովհետեւ վերջնական պայմանագրի ստորագրումով իրենք այլևս դծակներ չեն ունենալու ազդել կողմերից մեկի վրա կամ երկու կողմերի վրա։ Ինչու չեն ունենալու, շատ պարզ պատճառով։ Եթե ստորագրվեց խաղաղության պայմանագիր, բնական է այդ պայմանագիրը ստորագրվելու ի վնաս կողմերից մեկի, եւ դատելով իրադարձություններից պարզ է, որ ի վնաս Հայաստանի Հանրապետության, որովհետև վերջին շրջանում այն այսպես կոչված համանազատման գործընթացը, որ տեղի է ունենում միակողմանի զիջումներով, Հայաստանը անընդհատ տալիս է, հույս ունենալով, որ Ադրբեջանը կազդվի դրանից եւ ինքն էլ որոշակի քայլեր կձեռնարկի, որոշակի տարածեր Հայաստանին հետ տալու հետ կապված։ Իսկ Ալիևը բնավ չի էլ մտածում այդ մասին։ Ավելին, Ալիևը ներքին լսարանին անընդհատ կերակրում այն մտքով, որ ինքը հզորագույն նախագաներից մեկն է Ադրբեջանի պատմության մեջ եւ ողջ տարածաշրջանի, որ առանց որևիցե կրակոցի կարողանում է մեկը մյուսի հետևից տարածքներ նվաճել եւ պետության սահմաններն ընդլայնել։ Դրա համար Ադրբեջանին պետք չէ վերջնական խաղաղության պայմանագրի ստորագրում, պետք չէ նաեւ բովանդակ կարևմուտքին, արդեն ասացի թե ինչու։ Իսկ Հայաստանի հետ կապված մի կերպ Հայաստանը յոլա կգնա, ինչպես ասում են, որովհետև այլ տարբերակ կարծես թե Հայաստանին չեն թողել, որովհետև մեր հայտարարությունները, մեր աշխարհակահաղական քայլերը ունենալու էին հետևանք, եւ բնական է դիվերսիֆիկացիայի անվան տակ փչացնելով հարաբերությունները ավանդական կենտրոնների եւ ավանդական դաշնակիցների հետ, մենք բնականաբար դրա փոխարեն ոչինչ չստացանք։ Իսկ արևմուտքը շատ լավ կարողացավ օգտագործել այս հանգամանքը, շատ լավ կարողացավ օգտագործել նաեւ Հայաստանի ազգաբանակչության այն խնդիրները, որոնք այսօր ներսում կան, նեղացվածությունը, որ իհարկե առաջին հերթին Ռուսաստանից, նրա միգուցե ոչ միանշանակ քայլերի համար, եւ այս պարագայում օգտագործվեց այս ամենը ցույց տալու համար, ստեղծելու թվացial պատրանք խաղաղության, որ արևմուտքը Հայաստանում խաղաղություն է բերելու, եւ արևմուտքը այսօր ի վիճակի է Ադրբեջանի եւ Հայաստանի միջնորդ դառնալ, եւ վերջապես արևմուտքը այսօր ի վիճակի է Ադրբեջանի ստիպել չգնալ էսկալացիայի։ Համենայն դեպս այդպես է մեկնաբանվում արևմուտքի ակտիվությունը։ Մինչդեռ այս ամենը ունի ժամանակ։ Որոշ ժամանակ անց, երբ արևմուտքը կհասնի իր վերջնական նպատակին, ըստ էության նրա համար միևնույնն է լինելու, թե ինչ է լինելու տարածաշրջանը։ Նրա համար կարևորը խառնել տարածաշրջանը, ավանդական խաղացողներին դուրս մղել տարածաշրջանին, հետո արդեն, ինչպես ասում են, իրերն իրենց անուններով կոչելու ժամանակը կգա։ Միայն արևմուտքը չի այստեղ, որ ակտիվ է։ Մենք մեր հանդիպումներից մեկի ժամանակ նշել ենք նաև, որ արևմուտքին զուգահեռ այստեղ
Բնական է, մեծ ակտիվություն է ցուցաբերում նաև Իսրայելը, եւ Իսրայելի արտգործ նախարարը այդ մասին հայտարարել է բացեիբաց, նշելով, որ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի այսպես կոչված Վաշինգտոնյան տարբերակի երաշխավորներից եւ շահագրգիռ անձանցից մեկն է, նենց հանդիսանում է Իսրայելը, որովհետեւ իր համար կարեւոր է տարածաշրջանից դուրս մղել Իրանին։ Տեսնենք, թե այս ուղղությամբ իրադարձությունը ինչպես կզարգանա, որովհետեւ ամեն դեպքում իրադարձությունները բավականին արագ են զարգանում։ Չմոռանանք, որ նոյեմբերին Միացյալ Նահանգներում ընտրություններ են, եւ նոր վարչակարգը, որ կգա փոխարինելու Բայդենին, մեծ հավանականությամբ փոփոխություններ է ենթարկելու իր քաղաքականությունը Հարավային Կովկասում, որովհետեւ եթե Բայդենին փոխարինես Տրամփը, ըստ էության խնդիրը դրվելու կարգավորել հարաբերությունները մյուս բևեռների հետ։ Իսկ այդ հարաբերությունների կարգավորումը մեկ ճանապարհ ունի՝ պայմանավորվածությունների հիման վրա։ Իսկ մեր տարածաշրջանում գերտերությունները ստիպված են լինելու պայմանավորվել, որովհետև ամեն դեպքում տարածաշրջանը մի քանի գերտերությունների համար չափազանց փոքր է։ Այստեղ մնալու է մեկը իր դաշնակիցներով, եւ որ մեկն էլ կմնա, ըստ էության տարածաշրջանը այդ ուղիով էլ կգնա սամեկ, եւ երկրորդ դրանից էլ կախված կլինի, կլինի խաղաղություն վերջնական տարածաշրջանում, թե մենք ստիպված ենք լինելու անընդհատ խոսել նայելով սահմանի ուղղությամբ, զգուշանալով, թե ինչպիսի գործողություններ կարող են ծավալվել կամ արդյոք կսկսվի պատերազմ որոշակի քայլերից հետո, թե ոչ։ Շարունակելով տարածաշրջանային թեման, Իրանն է բավականին ակտիվացել մերձավոր արևելքում։ Իրանի արտաքին գործերի նախարար ժամանակավոր պաշտոնակատար Ալի Բագերին հայտարարություն է տարածել, կոչ անելով արևմուտքին, Իսրայելին, Կիպրոսին, մի շարք այլ պետությունների ձեռնպահ մնալ Իսրայել-Լիբանան հարաբերություններում վտանգավոր աստիճանից եւ պատերազմ հրահարելուց։ Ըստ Ալի Բագերի, դիմադրության ճակատը այսօր քան երբևէ պատրաստ է ռազմական գործողություններ, պատրաստ է լուրջ հակահարված տալ, եթե Լիբանանում սկսվեն ռազմական գործողություններ, բայց դրան զուգահեռ Ալի Բագերին նաև հայտարարություն է տարածել, որ ըստ նրա ինքը բավականին ակտիվ հարաբերություններ է ունենում եւ հանդիպումներ է ունենում թվարկած պետությունների հետ, եվրոպական պետությունների հետ, Կիպրոսի հետ, հենց նույն Լիբանանի կառավարության հետ։ Ամեն ինչ արվում է, որպեսզի պատերազմը տարածաշրջանում չլինի, եւ դատելով իրադարձություններից կարծես թե այս պահին հնարավորություն է ստեղծում պատերազմը որոշ ժամանակով հետաձգել։ Կհաջողվի արդյոք այս ամենը վերջնականապես կարգավորել, կարծում ենք պարզ կդառնա նաև Իրանում նախագահական ընտրությունների ավարտից հետո։ Հիշեցնենք, որ նախագահական ընտրությունների առաջին փուլի արդյունքում երկու թեկնածու է հավաքել ամենից շատ ձայները, բայց 50%-ը չի հավաքել։ Դրա համար էլ հուլիսի 5-ին տեղի է ունենալու երկրորդ փուլը Իրանի նախագահական ընտրությունների։ Այս պահին երկու թեկնածու են դուրս եկել երկրորդ փուլ՝ պահպանողական Ջալիլին եւ ռեֆորմիստական կամ հայացքներ ունեցող ադրբեջանցի Փեզեշկյանը։ Իհարկե, մեր համար կարևոր է, որ Փեզեշկյանը չլինի երկրի նախագահ, չնայած Իրանը իբրև խորքային պետություն ամեն դեպքում ազգային առանձնատկությունների վրա չի հենվում, բայց կարծում ենք, եթե ռեֆորմիստները եկան իշխանության Իրանում, ապա Իրանի քաղաքականությունը մեր տարածաշրջանում կարող է նաև որոշակի փոփոխությունների ենթարկվել, որովհետև այսպես կոչված ատոմային գործարքը վերականգնելու դիմաց հնարավոր է Իրանը նաև թուլացնի իր քաղաքականությունը մեր տարածաշրջանում, եւ նաեւ սրան զուգահեռ Ադրբեջանի հետ հարաբերությունները փորձի լավացնել, եթե ազգությամբ ադրբեջանցի թեկնածուն դառնա երկրի ղեկավար։ Ամեն դեպքում մեր համար կարևոր է մեր դաշնակից եւ բարեկամ Իրանում ինչ գործընթացներ տեղի կունենան եւ ով կլինի նախագահ, որովհետեւ եթե ռեֆորմիստները չեղան եւ պահպանողականները շարունակեցին իրենց քաղաքականությունը եւ պահեցին իշխանությունը, ապա Իրանի քաղաքականությունը շատ ավելի կանխատեսելի է լինելու մեր համար, իսկ սա մեր համար նաև մեծ նշանակություն ունի Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ազգային անվտանգության ապահովման տեսանկյունից։ Շարունակելով ընտրությունների թեման, Ֆրանսիայում ավարտվեց խորհրդանական ընտրությունները, եւ սրա արդյունքում ըստ էության առաջին անգամ Լպենը բավականին բարձր տոկոս է հավաքում, 30%-ից ավել։ Երկրորդը գալիս է ձախ կուսակցությունների դաշինքը մոտ 30% ձայնով, եւ միայն 21.5% հավաքել է Մակրոնի գլխավորած դաշինքը։ Սա նշանակում է, եթե առաջին երկու թեկնածուներին հաջողվեց համաձայնության գալ, նրանք էլ ձևավորելու են կառավարությունը, իսկ սա նշանակում է, որ Ֆրանսիայի արտաքին քաղաքականության մեջ բոլոր ուղություններում հնարավոր է տեղի ունենալ կտրուկ փոփոխություններ, սկսած Ուկրաինայից, վերջացած Հարավային Կովկասով եւ Ռուսաստանով։ Եվ այս ամենը իհարկե բնականաբար ազդելու է նաեւ մեր տարածաշրջանի վրա։ Բացի այդ, Եվրախորհրդարանում նաեւ
պահպանողականները եւ աչք ուսակցությունները բավականին մեծ թիվ են սկսում զբաղեցնել, սա նաեւ ազդելու է Եվրոպայի խորհրդի եւ առհասարակ Եվրոմիության քաղաքականության վրա։ Հիշեցնենք նաեւ, որ հունիսի 1-ից Եվրոմիությունը նախագահում է Հունգարիան մինչև տարեվերջ, իսկ Օրբանը հայտնի է իր կտրուկ հայտարարություններով եւ ուկրաինական պատերազմի նկատմամբ իր մոտեցումներով։ Այս ամենը հաշվի առնելով կարծում ենք, որ մինչև տարեվերջ լուրջ իրադարձություններ են տեղի ունենալու նաեւ մեր տարածաշրջանում եւ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը այս տեսքով կարող է ընդհանրապես չստորագրվել, այլ մենք ականատես կլինենք նոր բանակցային գործընթացների, այս անգամ նոր պայմաններով եւ նոր խաղացողներով։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքան է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։